Ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանի նկատմամբ նշանակվել է դատա հոգեբուժական փորձաքննություն, ինչպես տեղեկացան ոստիկանության հասարակայնության հետ կապերի բաժնից, փորձաքննությունը ստացիոնար հիմունքներով իրականացնելու համար նախաքննական մարմինը միջնորդություն է ներկայացրել դատարան։ Փաստորեն Շանթ Հարությունյանին հոգեբուժարան տեղափոխել չտեղափոխելու հարցը կախված է դատարանի առաջիկա որոշումից։ Թե ինչու է նախաքննական մարմինը նրան դատա հոգեբուժական փորձաքննության ենթարկելու անհրաժեշտություն տեսնում, պաշտոնական պարզաբանում առայժմ չկա։ Հարությունյանի կինը Ռուզաննա Բադալյանը մեզ հետ զրույցում խիստ մտահոգված էր նման հեռանկարից։ Չնայած հոգեկան ոչ մի խնդիր չունի, դա հերթական անգամ երևի որոշում են Շանթին այդպես մեկուսացնել, նրան խոսքից զրկել։ Իսկ դատա հոգեբուժական փորձաքննությունը ստացիոնար պայմաններում արդեն դա վտանգավոր է ինձ համար։ Ինչ եք դուք դե չգիտեմ, հոգեբուժարանում մարդկանց ինչպես են վերաբերում, նախ մենք չունենք տեսակցություն, դա արդեն խնդիր է, մենք իրանից լուր չունենք, ինքը մեզանից լուր չունի։ Քնչական խումբը արգելանք դրել հանդիպումների վրա։ Ինչ պատճառաբանությունները չգիտեմ, փաստաբան ինքը չունի, ինքը իր որոշումները կայացնում է ելնելով իր վիճակից։ Որևիցե լուր ձերբակալության պահից ի վեր, որևիցե կոնտակտ։ Կոնտակտ ընդհանրային պաշտպան Գարիկ Մալխասյանի միջոցով շատ կծկտուր տեղեկություններ, ասենք, ու վերջ։ Շանթ Հարությունյանը հիշեցնենք 2008-ի հետընտրական իրադարձություններից հետո 7-ի գործով կալանավորված էր, մեղադրվում էր զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ։ 2009-ի գարնանն ազատ արձակվեց առողջապահության նախարարության փորձագետների եզրակացության հիման վրա, համաձայն որի հանցագործություն կատարելու պահին անմեղ սունակ էր եղել։ Հարությունյանը դժգոհ էր այս որոշումից, պնդելով, որ դրանով փորձարվեց կանխել 7-ի գործով դատական նիստերին իր մասնակցությունը։ Իրենց համար ավելի վատ էր լինելու, եթե ես հրապարակային դատական նիստերին մասնակցեի, բանտից դուրս գալով պնդում էր նա։ Իրան անմեղ սունակ չեն ճանաչել, այնպես որ ինքը ներկայումս անմեղ սունակ է, ըստ իրանց տված բժշկական թղթերի, որի հիման վրա իրան ազատեցին, ասացին Շանթ Հարությունյանը մինչև մարտի 1-ը եղել է առողջ, ներկայումս էլ է առողջ, բայց մարտի 1-ին ստեղծված իրավիճակում եղել է անմեղ սունակ, չգիտակցել իր գործողությունները։ Ես դա էլ չեմ ընդունում, ոչ էլ ինքներ ընդունում են ժամանակը առողջ է, ինքը հոգեկան ոչ մի խնդիր չունի։ Ճիշտ խոսքի ասում, չեն ուզում լսել և ուզում են որակել հիվանդ, հավելեց կինը, շատ մտահոգիչ համարելով նաև Շանթի հետ տեսակցություններն արգելելը։ Նրա հետ դեռևս չի հանդիպել նաև որդին, 14-ամյա Շահեն Հարությունյանը։ Հարությունյանին քրեակատարողական հիմնարկում տեսնելու ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներ Նիկոլ Փաշինյանի և Զարուհի Փոստանջյանի ջանքերը ևս, ինչպես հայտնի է, առայժմ արդյունք չեն տալիս։ Այս իրավիճակից վրթովված մի քանի տասնյակ քաղաքացիներ այսօր հավաքվել էին ազգային անվտանգության ծառայության շենքի դիմաց, մտավախություն հայտնելով, որ Հարությունյանի նկատմամբ գուցե բռնություններ են գործադրվում։ Նրան հոգեբուժարան տեղափոխելու փորձերն էլ հավաքվածները որակում էին Շանթ Հարությունյանի սկսած շարժումը ստալինյան մեթոդներով արժե զրկելու փորձ։ Այսինքն իրանք փորձում են այս հարցին անլուրջ մոտել, ժողովրդի մոտ տպավորություն թողնել, որ սա լուրջ բան չէ, ձևավորվի քաղաքացիների հայացքում, որ ընդվզող մարդը այդ հոգեկան շեղում ունեցող կամ ասենք ինչ-որ խնդիրներ ունեցող մարդ։ Այսինքն ընդվզումը ներկայացնում են որպես հոգեկան շեղում, այն դեպքում, երբ որ ընդվզումը այդ առողջ գիտակցության արդյունքա պարզապես։ Այս ձևի լուծում էին տալիս հարցերին ստալինյան բռնապետության ժամանակ կամ առհասարակեն սովետի շրջանում, երբ որ այլախոհներին ստանում էին հոգեբուժարան, դղսրսկում էին կամ ինչ-որ մի ձևով ուզում էին իրանց չարքից հանել, այս ամեն ինչը նման է։ Նամանավանդ մաքսային միությանը միանալու կոնտեքստում, այս ամեն ինչը ոնց որ նաև ինքը ինչ-որ ձևով ուղերձա, որ դրանից հետո արդեն այսպես անել։ Ինչու չի կարելի Շանթի հետ տեսակցել։ Այդ ծեծված տեղը թաքցնելը հարգավոր հիմա կլավանա երևի, դրա համար պետք է մի որոշ ժամանակ, հետո կթողեն, հաստատ կթողեն։ Դուք համոզված եք, որ բռնություններ են։ Առանց կասկածելու, ի՞նչ բաված կարող է բռնություններ չեն։ Այդ Եվրոպայից բերած ոստիկանություն չէ, մեր ոստիկանությունն է, նրա սիստեմն ունի աշխատելու։ Հիմա եթե փորձենք մի քիչ աղմուկ հանենք, մի երկու հատ էլ մենք կստանանք։